Սահմանադրական դատարանն արդեն 4-րդն է քննում է ընտրության արդյունքը վիճարկող դիմումները։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը դեռևս երեկվա նիստի ժամանակ ընդունել է որոշ ընտրախախտումների փաստը, սակայն հայտարարել է նաև, որ դիմումների պահանջները ենթակա են մերժման։ Հայաստան Դաշինքի ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը պնդում է, խախտումները էական ազդեցություն են ունեցել արդյունքի վրա։ Եթե մենք ունենք կարգի խախտում, դա արդեն իսկ ազդեցություն ունի երկի վրա։ Հիմա պատկերացրեք 10% 10%-ը քվեների, դուք հասկանում եք, դա ինչ մեծ փոփոխություն կարող է առաջացնել ամբողջ գործընթացի տեսանկյունից։ Զարթոնք կուսակցության ներկայացուցիչ Արա Զոհրաբյանն էլ կարծում է, որ իրենց ներկայացրած փաստարկները շարունակում են մնալ ակտուալ։ Այսինքն մենք դեռևս չենք ստացել այնպիսի պատասխաններ, որոնք օրինակ մեզ մոտ կառաջացնեին այլ տեսակետ։ Հակառակը գնալով ավելի համոզվում ենք, որ այս ընտրությունները պետք է ավելի ճանաչվեն ընտրությունների արդյունքները։ Նիստի ընթացքում դատախազության ներկայացուցիչը ճիշտ ապել բռնություն անվանել Փաշինյանի կոչերը եւ մուրճը։ Դիմումատունները, այսպես ասեմ, շրայլորեն հենց օգտագործել են բռնության կոչ եզրույթը։ Այսինքն դատարանին ներկայացրել են հայտարարությունների հենց քրեայիրավական նշանակություն ունենալու հանգամանքը։ Բայց չպետք է մոռանալ, որ եթե նույնիսկ բարձր դատարանի առջև բարձրացվում է հարկադրանք, օրինակ, հարկադրանք կիրառելու անխուսափելիության մասին հայտարարություն, ցանկացած հարկադրանք չէ, որ բռնություն է։ Իսկ Տիգրան Մուկուչյանն անդրադարձել է զինվորների բաց ուղղորդված քվեարկության տեսանյութին։ Կարծում ենք, որ այդ տեսանյութի, այդ պատկերների ուսումնասիրությամբ ցած միանշանակ դատողություն ուղղակիորեն անել կապված ուղղորդումների հետ, ուղղակիորեն այդ տեսանյութով կոնե չի փաստվում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն ասում է, խախտումները պետք է ունենան անդառնալի բնույթ, դիմում ներկայացրած ուժերը վստահեն, որ կան արդյունքն անվավեր ճանաչելու հիմքեր, իսկ սահմանադրական դատարանը դեռ չի որոշել, նիստը շարունակվում է։ Արփի Շահինյան, Սուրեն Պողոսյան, Արմնյուզ։